Ռուսական բանակը գիշերը ռմբակոծել է Ուկրաինայի 3 մարզերի բնակավայրերը։ Սումիում 2 մարդ է զոհվել, վիրավորներ կան։ Դնեպրոպետրովսկի մարզում ռուսական հարձակման հետևանքով 8-ամյա երեխա է զոհվել, հայտնել է տեղի իշխանությունը։ Մարզի տարբեր շրջաններում բնակելի տների վնասման մասին են նաև հայտնել։ Խարկովում դաշնության հարձակումից քաղաքապետի խոսքով վիրավորվել է 9 մարդ, այդ թվում 2 երեխա։ Վնասվել է ավելի քան 40 առանձնատուն։ Դեռ 3 էր Մոսկվան զգուշացրել պատասխան հարվածների մասին։ Մոսկվայի վրա Կիևի ամենամասշտաբային հարձակումից հետո։ Ռուսաստանը կանոնավոր զանգվածային համակարգված հարվածներ կհասցնի, հայտարարել էր Դաշնության արտգործնախարարը։ Ըստ Լավրովի, իրենք ռազմական օբյեկտներ են թիրախավորելու։ Мы будем теперь проводить массированные Կանոնավոր զանգվածային հարվածներ ենք հասցնելու այն թիրախներին, որոնք անմիջականորեն ազդում են ուկրաինական զինված ուժերի մարտական պատրաստվածության վրա։ вооруженных сил Украины. Այս խնդիրը գերագույն գլխավոր հրամանատարն է դրել եւ մեր զինված ուժերը կատարում են այն ու շարունակելու են կատարել։ Փորձագետները նկատում են, ռուս-ուկրաինական պատերազմի սկզբում Կիևը Ռուսաստանի մայրաքաղաքին հարվածելու զենքեր չուներ։ Չնայած ըստ որոշ աղբյուրների, Ուկրաինան անօդաչու թռչող սարքեր արտադրում էր նաև 2022 թվականից առաջ։ Սակայն հեռահար հարվածային անօդաչուների արտադրությունը Կիևը սկսել է 2024-ին։ Ըստ բրիտանացի վերլուծաբանների, Զելենսկին փոխում է պատերազմի ընթացքը։ Կիևը Մոսկվային հարվածելով ցույց է տալիս, որ քարտեզային առաջընթացը, երբ Ռուսաստանը գրեթե ամեն օր մի նոր բնակավայրի նկատմամբ վերահսկողության մասին է հայտնում, բավարար չէ հաղթանակի համար։ Մոսկվայի ուղղությամբ ուկրաինական հարվածների ֆոնին Արևմուտքն ընդլայնում է Ուկրաինային ռազմական աջակցությունը։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Դեն Ջարվիսը հայտարարել է, որ մինչև տարվա վերջ Ուկրաինային կտրամադրի 150,000 անօդաչու թռչող սարք, ռուսական սառեցված ակտիվների հաշվին։ Մոսկվայի ուղղությամբ երեկվա աննախադեպ քանակի օդային հարվածներից հետո Ուկրաինան այսօր փոխել է թիրախների ուղղությունը։ Զապորոժիեի ատոմակայանի տրանսպորտային արհեստանոցի վրա առնվազն 14 հարված է հասցվել այս գիշեր, հայտնել է ատոմակայանի ղեկավարությունը։ Տարածքում հրդեհ է բռնկվել, վնասվել են շենքեր։ Մարիամ Ամիրջանյան, Գագիկ Տերղազարյան, Հայլուր։